Իրանդ Բագրատյանին համոզել ձեզ, ում կողմնակիցն եք, ում եք պատրաստվում ընտրել։ Ես արմատական ընդդիմություն եմ միշտ եղել, կմնամ այդպեսի, անկաշառմասին։ Ես ոչ թե հավատում եմ ճիշտ խոսքին, ճշմարիտ խոսքին, սպասում եմ, որ կատարվեն ճիշտ ու ճշմարիտ խոսքերը։ Դեռ չգիտեք ում եք ընտրելու։ Առաջին դեր։ Բոլորին պետք է լսեն։ Մեկ պետք է լսեն։ Միայն ընդդիմության իհարկե։ Մեկ ընդդիմություն է, ասենք որ ինչ որ միտեղ պետք է լսենք, թե որ կարող է։ Ում եք համարում ընդդիմության ներկայացուցիչ։ Միայն Հրանտ Բագրատյանին եւ Ռաֆի Հովանեսյան։ Այսինքն հիմնականում իրենց մեջ պիտի ընտրեքում։ Այո։ Բարգավաճ գուսացին այդպեսին չկա ու չի էլ լինի։ Դա էլ ՀՀԿ-ի ածանցյալն է։